Այնպես որ դիասպորտը ոչ միայն շատ հետաքրքիր է, այլ նաև դիտարժան և մեծ մասսայականություն վայելող մարզաձև։ Չի շտապում Անդրանիկ Հովանիսյանը, արդեն կարելի է փորձառու համարել, չնայած ընդամենը 16 կամ 17 տարեկան է, լավ փորձ ունի, դիասպորտի կենտրոնի սան է, բայց իհարկե կարծում եմ, որ մի փոքր դանդաղ է տեմպը, սովորաբար նա շատ արագ է, այսօր չգիտես ինչու շատ դանդաղ, և արդեն մտավախություն ունեմ, որ կարող է հանկարծ 81 վայրկյանը չբավականացնի տարածք հաղթահարելու համար, ուշ սկսեց, բայց ֆավորիտի պինդ Հանսուգանի հաղթարել այս արգելքը, շատ է դանդաղում, հավանաբար ֆավորիտը դժվար զսպելի է այս պահին, և Անդրանիկը փորձում է սանձը պահել ձերքերում, կուշանա արդեն, վարկյանաչապը ամենայն դեպս դա է ասում, ապսոս, հանդիսականները գլուխներն են բռնում այդ պահին, ցավոք, լավ ելույթ էր, ավարտվեց տուգանքով։ Անդրանիկ Հովանիսյանը տարածքն անցավ 4 տուգանային միավորով, 94 վարկյանում, նա գերազանցեց տուգողական ժամանակը և դրա համար ստանում է լրացուցիչ 4 տուգանային միավոր, ընդհանուր առմամբ ստացվում է 8 տուգանային միավոր։ Ասպարեզ էր ավիրվում 7-րդ մասնակիցը, Վարդան Առաքելյան, Մուշ Մուսուն Ակումբ, Նժույգը Գես։ Խնդրեմ հանդիսականների ևս մի հանրահայտ հնգյակ, կարծում եմ ավելորդ է նույնիսկ նրանց ներկայացնել, այնքան հայտնի են նրանց դեմքերը մեր հեռուստադիտողին, իսկ այստեղ ասպարեզում Վարդան Առաքելյանն է, առայժմ քիչ վարպետ, բայց Մուշ Մուսուն Ակումբի ղեկավարները, նաև ֆեդերացիայի ղեկավարները անձին նրա տեսնում են ապագայի փորձառու հեծյալի, շատ նպատակամղված աշխատում է, կարճ ժամանակում կարողացել է բավական վարպետանալ, չի ստացվի նաև այս նժույգով անցնել կրկներդ, արդեն տուգանային միավորներ կան։ Եվս 4 տուգանային միավոր, շարչևում 9-րդ բավական բարդ արգելքն է, հետաքրքիր է, որ բարձր արգելքների հաղթահարելիս, արգելքները հաղթահարելիս ավելի լավ են իրենց զգում հեծյալները, կան ծացր, այս մեկը հրաժարվեց հաղթահարել գեսը։ Երկրորդ փորձ ավելի հաջող է ստացվում, և վերջին արգելքն է, ստացվեց հաղթահարել նաև վերջին արգելքը, և Վարդան Առաքելյանը հասնում է վերջնագիծ։ Վարդան Առաքելյանը տարածքը հաղթահարեց 16 տուգանային միավորով, 3 արգելք գցեց, և 10-րդ համալիր արգելքի առաջին հատվածի վրայով նժույգը հրաժարվեց առաջին փորձից ցատկել, եւս 3 տուգանային միավոր մարզիկը ստանում է ժամանակը գերազանցելու պատճառով, 92 վարկյանում է հասել վերջնագից, ստացվում է 19 տուգանային միավոր։ Իսկ ասպարեզ էր ավիրվում Միքայել Ղազարյանը, Շամպայն գինիների գործարանն է ներկայացնում 50-ամյա հեծյալը, նժույգը Սարինգյուլն է,
Mikhail Ghazaryan-ը իր ախտիկինյան ցեղախմբի սարին գյուլն ժույգով վերջին մի քանի մրցման ժամանակ ձեռնուն այն է թողել մրցակիցներին Եվ հիմա էլ պատրաստվում է նվաճել հաղթողի կոչումը